Սյունիքի մարզի շախմատի տղամարդկանց 16-րդ առաջնության հաղթողներին արդեն հայտնի են։ Մարզի բոլոր քաղաքների ժամանած տարբեր տարիքի 43 մասնակիցներ անցած 7 օրերի ընթացքում պայքարում էին առաջնության չեմպիոնի կոչման համար։ Առաջնության փակման արարողությանը ներկա էին հանրապետության առաջին կարգի մրցավար Արմեն Նիկողոսյանն ու Քաջարանի քաղաքապետ Վարդան Գևորքյանը։ Վերջինիս խոսքով Քաջարանը հավակնում է դառնալ շախմատային քաղաք, ինչը ողջունելի է եւ խրախուսելի։ Շնորհակալություն եմ Սյունիքի մարզի շախմատի ֆեդերացիայի մեր նախագահին, մեր պարոն Ակոբյանին, որ Քաջարանը կամաց-կամաց դառնում է շախմատային քաղաք։ Ընդամենը 20-25 օր առաջ մեր մոտ նաև պատանների առաջնություններ եւ կարծում եմ, որ մեծ արդյունքներ է տվել այս առաջնությունները, երեխաների մեջ մեծ հետաքրքրություն կա դեպի շախմատ։ Ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնել ձեր մասնակցության համար։ Առաջնության արդյունքներն ամփոփեց եւ մրցանակակիրների անունները հրապարակեց Սյունիքի մարզի շախմատի ֆեդերացիայի պատասխանատու քարտուղար Սամվել Մարկարյանը։ Սահակյան Կամո 6 միավոր 5-րդ տեղ, 4-րդ տեղ Քատանյան Դավիթ 6.5 միավոր, 3-րդ տեղ Քարամյան Վարդան 6.5, քանի որ 2.5-ը եւ մրցանակային տեղեր են, ես կարող եմ ասել բուգոսները Քարամյան Վարդանի 48.5, Քատանյան Դավիթ 40.5։ Երկրորդ տեղ Խաչատրյան Արմեն 7.5 եւ Սյունիքի մարզի 2014 թվականի 16-րդ առաջնության չեմպիոնը հրճակում Մոսյան Վարդան։ Առաջնության հաղթող Վարդան Մովսիսյանի համար սա հերթական ձեռքբերումն էր։ Հիմա պետք է սկսի պատրաստվել Ջերմուկում կայանալիք մրցաշարին։ 7 հոգի գնալու ենք մասնակցելու Ջերմուկի առաջնությանը։ Երևի միակ դեպքն է, որ այդքան շատ մարդ Սյունիքի մարզից կմասնակցի։ Կա առանձին մի հատ կյանք, որով մենք ապրում ենք։ Շախմատն էլ մեզ համար երկրորդ կյանք կհամարենք, որի մեջ ասենք մենք մտնելուց առաջ պետք է հասկանանք, որ ինչ նպատակով ուր են գնում, ինչի համար։ 1-ից 5-րդ մրցանակային տեղ զբաղեցրած մասնակիցները ստացան դրամական պարգևներ։ Խրախուսական մրցանակներ էին նախատեսվել նաև մինչև 14 և մինչև 18 տարեկան լավագույն խաղացողների, ինչպես նաև մինչև 10 տարեկանների համար։ Այսպիսով մայիսի 28-ից հունիսի 7-ը մարզի լավագույն 7 շախմատիստներ կմասնակցեն Ջերմուկում կայանալիք մրցաշարին։ Շախմատի 16-րդ առաջնության փակման արարողությունից անմիջապես հետո մեկնարկեց Սյունիքի մարզի արագ շախմատի 10-րդ առաջնությունը։ Ինչպես նախորդ բոլոր, այնպես այս առաջնության գլխավոր հովանավորը Զանգեզուրի պղնձամը լիբդենային կոմբինատն է։